Տեխնիկային մտերը այսօր ակտուալ են, որտեվ տպավորություն է, որ գնալով պակասում են տեխնիկային մտերը։ Նայած ով անում։ Եթե բանն է անում, բարտենն է անում, ծին բարտենը, ինքը տեխնիկային է անում, բայց նենց անում, դու մոռանում ես ինչ է արած, ոնց է արած, ուղղակի նայում ես։ Իսկ երեխաների ընկալման տեսանկյունից ո՞րն է ավելի հարազատ։ Բարտենի ֆիլմերը։ Չէ, երեխաները։ Երեխաները լավ ֆիլմեր սիրում են, կապչունի ոնց է արած։ Վատ ֆիլմեր էլ են իհարկե նայում, ոնց որ առաջի թորս էր ասում, ախմախ ֆիլմ եմ ուզում։ Ախմախ մուլտիկ եմ ուզում ասում էր, որտեվ այնքան էի խեղճին տանջել իսկական լավ ֆիլմերով։ Չէ, ես ախմախ մուլտիկ եմ ուզում։ Այդ չպտի համահանես, ամենակ լավը ցույց տաս, պետք է երեխան նայի այն ինչ որ սիրում է, ինչ որ իրան հետ ակրքիր է, որտեվ հենց սկսում ես ասել սամինայի, դու դառնում ես ծշնամի, բայց ստիպել լավ բան մնակ դնել սխալ է։ Ծառը բակի ամենաբարձր կետում դնելով հասկացան, որ տկլոր է ու պետք է ինչ-որ բանով զարդարվի, քանի որ երկար մտածելու ժամանակ չկար, տանը ինչ սիրուն բան գտան, կախեցին ճյուղերից։ Եղևնին այնպես գեղեցկացավ, որ մումիկի բերանը բացվեց ու դուրս թռավ տոննա ծառ։ Կուստա։ Ու հենց այդ պահին էլ եկավ ամանորը։